որտեղ կհայտնվեն այս ութոքին, ես կարծում եմ, եթե ասենք զուտ տեխնիկական հարց է, ասենք զուտ տեխնիկական, ապա մի մասը կարծում եմ էլի լեզու կգտնի, կարող է լեզու գտնել Ծառուկյանի հետ եւ մտնել այսպես ասած մայր հուսակցություն այդ ցուցակի մեջ, եթե ելեմ ասում, քանի որ Հայաստանում ոչ մի բան սկզբունքային չի, սովորաբար մենք տեսել ենք, որ շատ ավելի լուրջ քաղաքական եւ անձնական խնդիրներ են այսպես ասած ջրվել գնացել, եւ նման սցենար ես ոչ թե ասում դա ավելի հավանական է, բայց չեմ բացառում, բայց այս պայտրությամբ իհարկե ավելի հավանական է համարվում, որ իրենք կլքեն այդ մանդատ ստանալուց հետո կլքեն այդ խմբակցությունը, Ծառուկյան Դաշին խմբակցությունը, եւ կլինեն ըստեղության անկախ պատգամավորի կարգավիճակում, գիտեք, հիմա նոր սահմանադրությամբ, երեք ինձ սահմանադրության հեղինակներից մեկը ուղղեց, հնարավոր չէ նոր խմբակցություն ստեղծել, այսինքն դա բացառվում է այս նոր սահմանադրությամբ, հինով կարային դուզգային եւ տասոքով ասենք նոր խմբակցություն ստեղծեին, հիմա ըստորության այդ տարբերակը չկա եւ փաստացի միակ ելքը նման պարագայում մնում է անկախ պատգամավորի ստատուսով հանդես գալ։ Իհարկե սա մի քիչ ֆորմալ առումով է, բայց իրականում եթե ասենք 8 հոգին դուրս է գալիս եւ դառնում է անկախ պատգամավոր, մենք բոլորս հասկանում ենք, որ ոչ ֆորմալ առումով իրենք իրականում փող համաձայնեցված էլ կարող են գործել, եւ իրականում դա ինչ որ չափով խմբակցության ֆունկցիաներ է կատարում, եւ դա այսպես ասած ազատ այդ պատգամավորները բնականաբար կարող են գումարվել տվյալ դեպքում այդ ի վերջո դա այն պատգամավորներն են, որոնք նեղացած պետք է որ լինեն Ծառուկյան Դաշինքի կողմից, իրենք ավելի շուտ իշխանության լրացուցիչ ռեսուրսն են, այդ կայուն մեծամասնություն կազմած իշխանական այդ բլոկի, հանրապետականների եւ դաշնակցության լրացուցիչ, այսպես ասեմ, ռեսուրսը կարող են լինել։ Ինչու այդպես եղավ եւ կա արդյոք իշխանության մատը այդտեղ խառը թե չէ, ես դա չեմ բացառում, ավելի շատ երևի թե շատ ճշմարտան նման է, որ կային դրդողներ, կային շահագրգիր կողմեր, ի վերջո ենթադրվում էր, չէ, ընտրություններից առաջ ենթադրվում էր, որ խորհրդարանի այդ ընդդիմադիր կամ ոչ իշխանական սեգմենտի ձևավորման գործում իշխանությունը պետք է շահագրգիր լինի, որպեսզի հնարավորինս իր համար հարմար եւ կոմֆորտային կոնֆիգուրացիա ձևավորի, այսինքն ունենան այնպիսի ոչ ընդդիմադիր սեգմենտ, որտեղ կլինեն մի շարք ոչ իշխանական կուսակցություններ, որոնք թեպետ ներկայացված կլինեն խորհրդարանում, բայց այնուամենայնիվ մեծ խմբակցություն չեն ունենա։ Հիմա Ծառուկյան Դաշինքի պարագայում կարծես թե փոքրինչ բերեբոր ստացվեց, ես կարծում եմ այս հիմա այս 8 հոգու, եթե իրականում իրենք դուրս գան այնտեղից, ես կարծում եմ այդ մոզաիկ տիպի ոչ ընդդիմադիր սեգմենտի կառուցման գործը կարծես թե նորից ստացվում է, վերականգնվում է ինչ որ չափով, ելեմ ասում, անկախ նրանից այդ անկախ կոչվող պատգամավորները իրենք հնարավորություն ունեն ոչ ֆորմալ առումով ձևավորեն ինչ որ խումբ, թե չէ, ու բնականաբար իրենք հնարավորություն չունեն, բայց այնուամենայնիվ կարծում եմ կարող են համատեղ ինչ-որ որոշումներ նույն ձևի քվեարկել եւ այլը եւ այլը։ Ես չեմ կարծում, ճիշտն ասեմ, որ այս պրոցեսը երեկվա կենտրոնական դրական հանձնաժողովի որոշմամբ վերջնականապես, այսպես ասեմ, փակվել է, որովհետեւ այնուամենայնիվ մենք բոլորս հասկանում ենք, որ այդ տեխնացուների գերակշռող մասը ինչ-որ պայմանավորվածություններ է ունեցել այդ Դաշինքի ղեկավարի հետ, առաջի դեմքի հետ, այդ թվում գուցե եւ ֆինանսական ինչ որ հարցեր են եղել, ինչ որ պարտավորություններ են եղել, ասենք այսքան ձայն են բերելու, դրա դիմաց այսքան ասենք պետք է ծախսեր արվի եւ այլ եւ այլ, նա այդ այսօրվա արդեն պատգամավորներից ոմանք ասում են, չէ՞, որ ծախսերը հոգացել է ասենք անձան Ծառուկյանը, ես կարծում եմ, եթե այս կոնֆլիկտը շարունակվի արդեն այլ հարթության մեջ,
ապա նաև ով գիտի, գուցե ֆինանսական ինչ-որ հարցեր են առաջանում, որոնք պետք է ինչ-որ ձևի լուծումներ ունենան։ Մյուս կողմից հասկանալի է, որ գիտեք, ես օրինակ երևի դուք հետ չեք հավատում, որ այդ մարդիկ, ովքեր որ այդ դատախտերը ստորագրում էին, հետո նոտարով էլ վավերացվում էր, չէին հասկանում, թե դա ինչի համար է արվում, առավելևս որ Հայաստանում դա նոր պրակտիկա չէ, 5 տարի առաջ էր, 10 տարի առաջ էր, նման բաներ լինում էին, ուղղակի ջրիերես այդ թեման հազվադեպ էր դուրս գալիս, թերևս ես հիշում եմ միայն Համայակ Հովանեսյանի, եթե չեմ սխալվում, դեպք անցյալ ընտրություններից հետո, նույնպես աղմկահարույց դեպք էր, ու քաղաքական դեմք է, ինքը այսպես ասեմ, շատ բան չուներ երևի թե կորցնելու, ինքը պայքարում ասել, այն ինչ որ հիմա եղավ, ասենք կարող է ինչպես նախորդ անգամ եղավ վերջում, հիմա սկզբում ես հարցերը լուծվեց, այս կամ այն ձեռքով իշխանության թե ինչ։ Դե, այդ հարցը լուծվեց, թե չլուծվեց, էլ եմ ասում, հա, հարցը լուծվեց այն առումով, որ Ծառուկյան դաշինքից դեֆակտո Ծառուկյան դաշինքում առանձին առնվազը, եթե նույնիսկ էլ եմ ասում, տեսականորեն այդ մարդիկ մնան այդ ֆրակցիայում, առանձին ֆրակցիա կա այդ Ծառուկյան դաշինքի մեջ, առանձին ֆրակցիա, ֆրակցիոն ինչ-որ բան կա, բայց ավելի հավանական։